Սա հենց ադրբեջանական հարվածի վայրն է, դպրոցը եղել է թիրախում։ Մենակ մի դպրոցի շուրջը 4 ընկել է, բարձա դպրոցի վիճակը ինչ է, չկա դուր պատահան, տանիք, հիմի ինչով զբաղված, ինչ որ հնարավոր է փրկելու, ինչ որ դուր հնարավոր է, ինչ որ ինձ սարքել, փակելու համար հնարավոր է, ուղղակի աշխատում էլի, մինչև տեսնանք վերջի ինչ է լինելու։ Դասասենյակները վնասված են, խաղահրապարակը վնասված է, հարակից շենք շինությունները ևս վնասվել են, դպրոցի մանկապարտեզի հատվածը ևս վնասված է, այստեղ մեզ նշեցին, որ փոքր-ինչ վերականգնման աշխատանքներ են իրականացնում, ոչ թե վերանորոգում են, այլ փորձում են փրկել այն ամենը, ինչ հնարավոր է։ Ուզում եմ ձեզ դիմել առաջնագծից, Աղդամի մատույցներից, հակառակորդից ընդամենը մի քանի 100 մետր հեռավորությունից։ Հաղթելու համար մեզ ամենաշատը պետք է հավատալ։ Ուզում եմ բոլորդ հավատալ, որ հաղթելու ենք։ Ուզում եմ, որ ամեն մարդ, ամեն հայ արթնանալուց առավոտը աղոթի մեր հաղթանակի համար։ Սահմանում ձեզ սպասում է։ Ժամ առաջ, օր առաջ կատարեք ձեր հայրենիքի նկատմամբ պարտքը։ Սա հայրենական պատերազմ է։ Մենք հաղթելու ենք։ Նախորդային հակառակորդի զինվորներն իրենց գտնվելու վայրի եւ ենթադրյալ հաջողությունների մասին ավետում էին տեսաուղերձով, որն Ալիևն անմիջապես տարածեց իր Twitter-ով։ Իրենք Խուդաֆերինի ջրամբարի մոտ են։ Ֆաշիստական շարժումով ավարտված տեսաուղերձն իհարկե արդեն անցյալում է, այս զինյալներն էլ արդեն այնտեղ չեն, նկարահանվել ու ոչնչացվել են։ Այսպիսի տեսանյութերի շարքը շարունակվում է, ադրբեջանցի զինյալներն այս անգամ իրենց առաջնորդին հաճոյանալու եւ նոր տարածքներ գրավելու կեղծ լուրեր հրամցնելու համար նոր ողջույն են պատրաստել, բայց անվտանգության նկատառումներով պարզապես մոնտաժված կադրերով։ Ուշադիր լինելու դեպքում կնկատեք, որ ադրբեջանական դրոշն ամենևին էլ բնական չէ, Photoshop-ի, ընդ որում չափազանց անփույթ Photoshop-ի արդյունք է։ Քամուց ծածանվում է դրոշը, մինչդեռ անշարժ են ծառերը, տերևները։ Այս դեպքում եզրակացնել կարելի է, որ այս զինծառայողները կամ դրոշ չեն ունեցել ձեռքի տակ, որպեսզի տեղադրեն, կամ էլ չեն կարողացել այն հասցնել Սյան գագաթին։ Հստակ է միայն մեկ բան, նրանք նույնպես այլևս այնտեղ չեն, կամ փախուստի են մատնվել, կամ էլ հայ զինվորի ձեռքով արդեն ոչնչացվել ու յուրայիններից անտեսված դաշտերում են մնացել։ Չգիտես ինչու այդպիսի տարածքներում նրանք ընդհանրապես չեն լինում, կամ լինում են միայն մի քանի րոպեով զուտ իրենց երկրի ղեկավարի կամակորություններին հագուրտ տալու եւ քմահաճույքները բավարարելու նպատակով։ Լինելու դեպքում էլ գրեթե միշտ նրանց այսպես կոչված նկարահանման հրապարակը դառնում է վերջինը ու վարկյանների հաճույքը դառնում ճակատագրական եւ դրաման ավարտվում է մեծ բեմի մեծ դերասանների խմբակային կորուստներով։ Ներթափանցում են մեր ռազմաճակատային գոտու տարբեր բնակավայրեր, ընդամենը նկարվելու համար, երբեմն բնակավայրում տներ են այրում, ստեղծում են ինչ-որ անկանոն իրավիճակ։ Ես խնդրում եմ նման իրավիճակներում չտրվել խուճապի, այդ խմբավորումները որպես կանոն շատ փոքր են լինում եւ մեկ գրագետ հակահարվածից, հակագրոհից հետո փախչում են տվյալ բնակավայրերից։ NATO and Armenia, we have a long-standing partnership. Armenia and Azerbaijan should resume negotiations to reach a peaceful settlement to the Nagorno-Karabakh conflict. And the efforts of the co-chairs of the OSCE Minsk group continues to be essential. I am here also to speak with you about something which is important for the whole region. I agree with you that there cannot be any other solution to this conflict. There can be no war solution to this conflict, but there is a third party there as well that was supporting Azerbaijan both politically, diplomatically. That third party is Turkey. And unfortunately, that third party is a member of NATO, and a NATO member country like Turkey will stop being a part of the conflict and will contribute to the ceasefire. I do believe that
we will reach a ceasefire there and finally find a peaceful solution to the conflict. Մենք այս պահին գտնվում ենք Թբիլիսիում, մետրոմ Շենի թաղամասում, որը հիմնականում հայաբնակ է։ Մեր բոլորի տարախելությունն է, որ մենք վրացասարակությունը հասկացնենք իրականությունը, որը տեղի է ունենում Արցախում եւ կարողանանք բացատրել Հայաստանի դիրքորոշումը։ Ադրբեջանը եւ Թուրքիան շատ մեծ ազդեցություն ունեն Վրաստանի վրա։ Հայությունը տելևիզիոն քնած է։ Պետք չի քնել, հատնացեք, հատնանալու ժամանակն է։ Նշենք, որ բացի Թբիլիսիից արդեն մինչև 5 ցույց հավաք, հանրահավաք տեղի է ունեցել նաև Ջավախքում։ Կեցե Արցախը, կեցե արդար պայքարը։ Երթով շարժվելու են մասնակիցները այստեղից դեպի Հավլաբարի։ Վրացերենով գրված է հենց ցույցի խորագիրը, մենք աջակցում ենք Արցախի արդար պայքարը։ Հարգելի հարազատներ, հայ ժողովուրդ, տեսեք, սա հոգտար նախաձեռնությունն է, այսպես արկղերով հավաքվում է ամբողջ սննդամթերք, այսպես մեծ, տեսնում եք, դաշտով, Հալաբյան հասցեի վրա է, եւ հիմնականում ուղղվում է արցախյան ընտանիքներին, որոնք այսօր տեղակայված են հիմնականում Երևանում, Հայաստանի տարբեր հատվածներում, այսպես երեխեքը կամավորական սկզբունքով աշխատում են, մեծ աշխատանք է կատարում, ինչպես տեսնում եք, մժեղի բնի է նման։ Այսպես մեծ գործ է կատարվում, հպարտ եմ, որ հայ եմ, հպարտ եմ, որ այսպես միասնական աշխատում ենք, հաղթելու ենք, միանշանակ հաղթելու ենք, հենց սրանով էլ հաղթելու ենք։ Ստեփանակերտում այս պահին խաղաղ է, սակայն ինչպես գիտեք, մինչ այս ադրբեջանական զինված ուժերը շարունակում են թիրախավորել նաև քաղաքացիական բնակչությանն ու ենթակառուցվածքները։ Հարազատներ ունեք սահմանին։ Այո։ Վստահ եք, որ հաղթելու ենք։ Առաջ Աստված։ Թիկունքն ամուր եք պահում։ Այո, պայման։ Հարազատներ ունեք սահմանին։ Այո, երկու տղաս։ Միանշանակ ամուր ենք թիկունքում, որովհետև համոզված ենք, որ հաղթանակը մերն է լինելու։ 4 օր է աշխատում ենք, կյամը կորը 2 ժամ աշխատում, կինը դելի։ Փորքը իմանալ է բոմբին տակ են աշխատում, չենք վախենում։ Ուզում եք սկրիվը շուտ վերջանա, խաղությունն է բոլորիս համար, գնանք մեր տները, թորերս, հարսս լրի Երևանում են, լրի վերադարան իրես տները։ Չնայած հանգամանքին, որ Ադրբեջանի իշխանությունները պետական մակարդակով փակել են Արցախյան պատերազմի ընթացքում իրենց կորուստների մասին տվյալները, սպանվածների թիվն այնքան մեծ է, որ պայքարել այդ տեղեկատվության դեմ այլևս անհնար է դառնում։ Համացանցում տարբեր հարթակներ են բացվում, որտեղ անհատ օգտատերերը փորձում են տեղեկատվություն հայթայթել այդ կորուստների մասին եւ հրապարակայնացնել դրանք։ Ընդ որում ոչ պաշտոնական աղբյուրներում նշվում է, որ ադրբեջանական բանակն այս պահին կարող է մինչև 10,000 սպանված ունենալ, իսկ վիրավորների քանակը շատ ավելի մեծ է։ Այդ տվյալների ուսումնասիրությունը բավական հետաքրքիր եզրահանգումների տեղիք է տալիս, մասնավորապես այդպիսի հարթակներից մեկում տեղադրված ադրբեջանական բանակի սպանված զինվորականների մեջ բավականին մեծ թիվ են կազմում օդաչուները։ Նրանք առնվազն մի քանի տասնյակ են, ինչն ապացուցում է հայկական կողմի պնդումները ադրբեջանական օդուժի, մասնավորապես մարտական ինքնաթիռների պարբերական եւ հաջող խոցումների մասին։ Բնականաբար մեծ քանակ են կազմում նաեւ հրամանատարները։ Հաշվի առնելով, որ Արցախի
պաշտպանության բանակի գործողությունների արդյունքում ոչնչացվել են ադրբեջանական ամբողջական ստորաբաժանումներ, մեծ թվով հրամանատարների առկայությունն առավել քան սպասելի է։ Նման հարթակների առկայությունը եւ դրանց արագ տարածումը հենց իրենց ադրբեջանցի օգտատերերի շրջանում վկայում է, որ ադրբեջանական հանրության մոտ մեծ դժգոհություն է հասունանում կապված բանակի ահռելի կորուստների եւ դրա վերաբերյալ տեղեկատվությունը թաքցնելու հետ։ Հատկանշական է, որ զոհվածների ոչ պաշտոնական ֆոտոշարքում հայտնվում են նրանք, ովքեր օրեր առաջ տեսանյութեր էին հրապարակում իբր գրաված տարածքներից, բարձունքներից իրենց ողջույնն ուղարկելով միապետին։ Այս կապիտանն այլևս չկա, նրա տեսանյութերն իր ղեկավարները չեն գտնի, չեն փնտրի, ինչպես փորձն է ցույց տալիս, նրան էլ չեն փնտրի։ Ընդ որում սա էլ զուգորդվում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության անմարտկային քաղաքականության հետ, երբ այդ երկիրը որևէ կերպ չի փորձում մարտադաշտից դուրս բերել իր սպանվածներին, ինչը մյուս կողմից նույնպես տրամաբանական է։ Ահռելի կորուստները, դրանց մեջ թուրքական զինվորականների եւ սիրիացի ու լիբիացի վարձկանների առկայությունը թաքցնելու լավագույն տարբերակը հենց դա է։ Չկա դիակ, չկա խնդիր։ Դասընթացներ անցկացնելու նպատակով մեզ հետ եկել էին 3 հոգի եւ ասել էին, որ Թուրքիայից են։ Նրանք հիմա էլ գտնվում են մեր հրամանատարական կետերում եւ առանց նրանց հրահանգների մեր հրամանատարները ինքնուրույն որոշումներ չեն կայացնում։ Առողջական վիճակս նորմալ է։ Ամեն օր վերքս մշակում են եւ նոր վիրակապ են дնում։ Вы сказали о том, что у России всегда были особые связи с Арменией. Но у нас всегда были особые связи и с Азербайджаном. Мы хотим выстраивать полноценные отношения как с Арменией, так и с Азербайджаном. Чего мы точно не можем забывать, это то, что происходило в судьбе армянского народа, армянской нации в период Первой мировой войны. Трагедия огромная армянского народа. Этот конфликт начался не просто как межгосударственный конфликт и борьба за территории. Он начался с этнического противоборства, когда в Сумгаите, а потом и в Нагорном Карабахе были осуществлены жестокие преступления против армянского народа. Процессы все искренне стремятся к тому, чтобы ситуация была урегулирована. Но никто в этом не заинтересован, как Россия. Потому что для нас это все это живое. По нашим данным, более 2000 погибших уже с обеих сторон. Да, конечно, можно сказать, что уже там 30 лет ведут переговоры, а толку никакого нет. Ну что ж, это, на мой взгляд, не значит, что нужно начать стрелять. Ողջ օրվա ընթացքում հակառակորդը ողջ Արցախյան սահմանի երկայնքով շարունակել է հարցակողական գործողությունները տարբեր ուղղություններով։ Կենտրոնական ուղղությամբ մարտական գործողություններ են ընթացել կոնկրետ բնակավայրերի ուղղությամբ, այդ մարտական գործողությունները, այդ օջախային մարտերը, որոնք իրենցից ներկայացնում են ըստ էության տարբեր դիվերսիոն խմբերի ներթափանցումներ, այս պահին էլ շարունակվում են։ Հարավում տարբեր կետերում հակառակորդի տարբեր զորախմբերը փորձել են առաջխաղացում ապահովել ինչպես դեպի արևմուտք, այնպես էլ դեպի հյուսիս եւ հյուսիս-արևմուտք։ Բոլոր առաջխաղացման փորձերը կասեցվել են, որոշ տեղերում հետ են շպրտվել, հակառակորդին պատճառելով զգալի թվով կորուստներ։ Պաշտպանության բանակը արդեն հայտնեց, խոցել են եւս մեկ թուրքական արտադրության բայրակթար տեսակի անօդաչու թռչող սարք։